Ում վրա է մեկ ամիս շրջափակված Արցախի հույսը, ինչ է սպասում պաշտոնական Ստեփանակերտը Հայաստանի ու Ռուսաստանի իշխանություններից։ Իրանք ասել են այսքան գարանենք, ավելի չեն գարանենք։ Ըստ Արցախի պետնախարարի այս պատասխանն են ստացել Հայաստանի իշխանությունից։ Լաչինի միջանցքը փակվելուց հետո Երևանն իրենց աջակցում է իրավական, ֆինանսական հարցերում, թեև ըստ Վարդանյանի Հայաստանի բոլոր պետական մարմիններից ավելի մեծ արձագանք էր սպասում Արցախը։ Իրանք իրենց պատասխանը դուր, իրանք արան այսքան անեն։ Նույն հանդարտությամբ Վարդանյանը պատասխանում է նաև Մոսկվայից ակնկալվող քայլերի, խաղապահների մասին առաջին, երկրորդ, երրորդ հարցերին, բայց երբ նորից հարցնում են գոհ է խաղապահ առաքելությունից, վերջացրեք այդ ամեն ինչը, վերջացրեք։ Արցախի պետնախարարը կոչ է անում չքննադատել, չթիրախավորել խաղապահներին։ Ռուս խաղապահն չներ ստեղ, մենք չենք լինի ստեղ ընդհանրապես։ Դուք ինչ իմաստն եք ամենակամոզում հարցը տակ, որ իրենք իրաց քննադատենք, էդեք ուզում։ Չեմ անելու այդ բանը ես։ Չի մեկնաբանում նաև Փաշինյանի հայտարարությունն, ըստ որի խաղապահները չեն կատարում իրենց պարտավորությունները, որ ստանձնել են Արցախի ժողովրդի առաջ, հորդորում է գալ, կանգնել Արցախցու կողքին, ապա նոր կարևորել կամ չկարևորել խաղապահների աշխատանքը։ Արցախի նորանշանակ արտգործնախարարն էլ կարծում է Լաչինի միջանցքը փակելով, թշնամին նաև ուզում է հակառուսական տրամադրություն ստեղծել Արցախում։ Հիմա ըստ ձեզ ինչ պետք է անի հայկական կողմը։ Ադրբեջանական սադրանքի ջրաղացին ջուր լուծնի։ Տեսակապի մասնակիցները ուղիղ չեն պատասխանում հարցերին, թե արդյոք կան Ստեփանակերտ-Բաքու բանակցություններ, կան Բաքվից ստացած առաջարկներ, որոնց դեպքում կարող են երկխոսության եզրեր գտնել։ Մենք կանգնած ենք շատ լուրջ որոշման առջև։ Ըստ նախարարի ընտրության 3 տարբերակ ունեն արցախցիները՝ կամ ապրել որպես ադրբեջանի քաղաքացի, կամ դուրս գալ Արցախից, կամ պայքարել։ Ադրբեջանական կողմը փորձում է ամեն կերպ խոչընդոտել տարբեր թե պարենային մթերքների, թե դեղորայքի ներկրմանը Արցախ։ Ինչպես այլ ձև կոչենք սա, եթե ոչ հանցագործություն։ Բլոկադայում ապրող 120,000 արցախցիները վստահ են, բնապահպանական հորինված խնդիրների մասին խոսելը ադրբեջանցիների համար միայն պատրվակ է Արցախ-Հայաստան ճանապարհը փակելու համար։ Արցախը դադարեցրել է Կաշենի հանքիշահագործումը, միջազգային մի շարք փորձագետներ պատրաստակամություն են հայտնել գալ ու պարզել արդյոք էկոլոգիական ռիսկերով է աշխատել հանքը։ Ադրբեջանը պատասխանել է, որ Լաչինով ճանապարհ կտա միայն իր պետական մասնագետներին։ Աննա Հովհաննիսյան, Արաքելոհանյան, Իրինա Գևորքյան, Հայլուր։